Ռուսաստանի նախագահ եւ գերագույն հրամանատար Պուտինի Ստուգայցը ռուսական 102-րդ ռազմաբազա, որը Հայաստանում չգիտես ինչու անվանեցին պաշտոնական այց, բազմաթիվ հարցեր թողեց իրենից հետո։ Բեմադրված հանդիսությունների եւ դաժանորեն ծրված բողոքի ցույցերի աղմուկի տակ Հայաստանի կառավարությունը ոչ միայն հանձնեց Մոսկվային նոր տարածքներ ռազմաբազայի համար, այլ նաեւ փոխանցեց աշխարհի խոշորագույն կորպորացիա հանդիսացող Գազպրոմին, Հայաստանի ամենամեծ ջերմաէլեկտրակայանը, Հրազդանի ջեկի 5-րդ էներգոբլոկը։ Ընդ որում դա ձևակերպվեց որպես մեծ բարեգործություն Մոսկվայի կողմից, իբրև թե հայ-ռուս գազարտի պարտքի դիմաց։ 30% դերն այստեղ կատարեց գազի գնի հայտարարված 30%-անոց նվազումը, որը տարեսկզբին հենց նույն Ռուսաստանն էլ բարձրացրել էր։ Սակայն առավել հետաքրքիր է 1%-ը, 20%-ը, որը մինչև վերջերս պատկանում էր Հայաստանի կառավարությանը որպես հայկական կողմի չափաբաժին, հայ-ռուս գազարդ փակ բաժնետիրական ընկերության մեջ։ Այժմ մեր ռազմավարական դաշնակիցը տիրացել է նաև այդ վերջին 20%-ին, իբրև թե Գազպրոմի առջև նրա իսկ դուստր ձեռնարկության հայ-ռուս գազարդի պարտքի փոխհատուցում։ Սակայն Հայաստանի օրենքի համաձայն մասնավոր ընկերության պարտքի համար պետությունը չի կարող պատասխանատվություն կրել։ Մինչդեռ հայ-ռուս գազարդը հենց մասնավոր ընկերություն է, իսկ դրա բաժնետոմսերի 20%-ը պատկանում էին հենց պետությանը, այսինքն մեզ։ Բացի դա, ինչու երկու հիմնադիր ունենալով, հանձինս Հայաստանի և Ռուսաստանի կառավարությունների, ընկերության պարտքը գանձվում է միայն մեկ հայկական կողմից։ Եվ ամենահետաքրքիրը, այդ ինչ պարտքի մասին է խոսքը, եթե հայ-ռուս գազարդը անմիջապես անջատում է բնակիչների գազի մատակարարումը ամենաչնչին պարտքի գոյության դեպքում։ Սակայն ամենազավեշտալին սկսվեց այն սահատին, երբ ռուս նախագահի օրնահաց ոտը հեռացավ հայ հողից։ Նույն օրը Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան Մոհամմադ Ռեյսին հայտարարեց, այն էլ ոչ առաջին անգամ, որ Իրանը պատրաստ է գազ մատակարարել Հայաստանին ավելի մատչելի գներով, քան Ռուսաստանը։ Մենք ընտրեցինք մեկնաբանել այս տեղեկությունը ինժիներ Մամիկոն Ստեփանյանին, որը սենսացիոն եզրահանգում է արել։ Իրոք այսօր վաճառվող գազը թանկ է, 106 դրամ խո 1 մետր դիմաց, դա թանկին է, շատ թանկին է, եթե նույնիսկ հաշվի առնենք, որ բանը Պուտինի երեկվա առաջ հայտարարության համաձայն, որ 179 դրամով է Հայաստանին վաճառում, բայց հաստորեն ցակագինը ձևավորել է $270 վաճառքի ժամանակ, $270 վաճառքի ժամանակ, բայց այսօրվա դրությամբ Հայաստանը մտնում նաև իրանական գազը, որը անհամեմատ ավելի էժան է, սահմանի վրա ստացվում հաշվարկներից ելնելով, քանի որ հաշվարկներից, որովհետև իրանական գազը տեղբերվում է փոխանակման միջոցով, փոխանակում է 3 կիլովատժամ էլեկտրաէներգիա է տրամադրվում, ընդ որում Երևանի չեքի արտադրած էլեկտրաէներգիան։ Այսինքն գոյություն ունի պետական համաձայնություն, պետական պայմանագիր, Երևանի չեքը ունի համապատասխան լիցենզիան իրանական գազը ներմուծելու համար։ Այստեղ հիմնական բանը, ես ուզում եմ նշել, որ հայ-ռուս գազարդը իրականացում է տեղափոխման և պաշտպան ծառայություն, ինքը իր ծառայության վարձն է ստանում, ինքը գազի տերը չէ։ Մի հարց, դուք ասացիք, որ իրանական գազը անհամեմատ էժան է, որքան է։ Էժան է ստացվում, հաշվառնով ստացվում է սահմանի վրա իրանական գազը մոտավորապես 13 դրամ 1 քառակուսի մետրի դիմաց։ Իսկ ռուսականը։ Ռուսականը այդ հրապարակված տվյալների համաձայն $270 գնի դեպքում ստացվում է սահմանի վրա մոտ 136 դրամ։ Ուրեմն 136 ռուսական, 13 դրամ իրանական, այսինքն դուք պնդում եք, որ իրանական գազը մենք կարող ենք գնել 10 անգամ։ Բոլոր դեպքերում իրանական գազը 2012 թվականի ընթացքում սահմանի վրա կազմել է մոտ 13 դրամ։ 10 անգամ էժան։ Այդպես է ստացվում։ Պայմանագրով իրանական գազ կարելի է ներմուծել մինչև 22 միլիարդ քառակուսի մետր։ Իսկ ինչքան է պետք Հայաստանին։ Հայաստանին մոտավորապես նույն կարգի թիվ է պետք։ Իսկ ինչքան է ներմուծվում։
2012 թվականին հրապարակված հաշվետվությունի համաձայն 478 միլիոն խորանոց մետր գազ է ներգրվել Հայաստան։ Այսինքն 5-6 անգամ ավելի քիչ քան պետք է։ Այդ 5-6 անգամ ավելի քիչ քան պետք է, բայց այստեղ դա տեխնիկական հարցով է պայմանավորված, քանի որ բացառոտ գծերի թողունակությունը կազմում է մոտավորապես 1 միլիարդ 800 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, որը եսօրվա դրույթյան հնարավորություն է ստեղծում ներմուծել մինչև 600 միլիոն խորանարդ մետր կաց Իրանից։ Ուրեմն Հայաստանը տեխնիկապես կկարողանա 10 անգամ էժան գազ առնել։ Տեխնիկապես է կարող է, ֆինանսապես է և էներգետիկ հզորություններով է կարող է։ Ընդ որում այստեղ առավելությունը ինչու՞մ է կայանում։ Իրանական գազի դիմաց վճարվում է էլեկտրաէներգիա, որը տեխնոլոգիական արդադրանք է, ոչ թե հումք է։ Ոչ միայն արդարժույթ է, արդարժույթ է հետանով, նաև կայանացվի գազի կինը դրամով, որ մի արդարժույթից կախում չի ունենա։ Իմ առաջարկությամբ ինչպես է առաջանում այդ 70 դրամը։ Ես 12 դրամ սահմանի վրա արժեքն է, ես առաջարկում եմ Երևանի չեքին թող վճարվի 45 դրամ, տարբերությունը մոտավորապես 35 դրամ, կփոխանցվի պետական բյուջե։ 20 դրամը հանրայծառայությունների կարգավոր հանձնաժողովի սահմանված սակագինն է հարուստ գազարդի տեղափոխման և պաշտպան ծառայության դիմաց։ Երբ 156 դրամը սակագին սահմանեցին, ինչ ծառայության վարձը դեռ կազմում էր 20 դրամ։ 20 դրամից քիչ, պես 20 դրամ առաջարկում եմ վճարվի հայրուս գազարդին։ 5 դրամը Գյումրու քաղաքապետարանին վճարվի, այստեղ ստացվում է բոլոր իրավական կողմեր շահագրգռված են։ Եվ այստեղ առաջերտին կարևոր է ազգաբնակչության շահագրգռվածության արդարադրությունը, որովհետև մի տեսական տարբերություն է տիրում, կամ չեն հավատում, կամ անտարբեր են։ Այնպես ստացվի, որ ասենք ոչ ոքի պետ չէ, գազի կինը էժան լինի, բայց… Իսկ ողջ Հայաստանի դեպքում դուք մտածել եք, ինչպիսի եկամուտ կունենա կամ կպահպանի… Նույն 220 միլիոն խորանարդ մետր գազի հաշվին հնարավոր է նույն ձևի պայմանագրեր կնքեն և Լոռվա մարզը, և Տավուշի մարզը, և Քեղարկունիքի մարզը, առաջերտին այն մարզերը, որոնք ավելի ցուրտ է ծմերը։ Հրապարակված հաշվետվությունների համաձայն 2012 թվականի ընթացքում Հայաստան ներգրվել է 2 միլիարդ 455 միլիոն խորանարդ մետր գազ, որից 478 միլիոնը Իրանից։ Եվ որքան է վճարել Հայաստանը։ Ռուսաստանին։ Ռուսաստանին մոտավորապես, եթե 2 միլիարդը կլորացնենք, 175 գնով, 270 միլիոն դոլար։ 280 միլիոն դոլար։ 380 միլիոն դոլար, մեկ տարվա ընթացքում։ 380, չէ, մոտավորապես մինչև 400 միլիոն դոլար։ 400 միլիոն դոլար։ Այսինքն, եթե իրանական գազի վրա մենք անցնենք, իրանական գազը, այսինքն Հայաստանը այդքան վալյուտա կավելանա։ Որքան։ Մոտ 400 միլիոն։ Այսինքն, եթե մենք այդ 400 միլիոն դոլարը փոխարեն վճարենք ձեր առաջարկով… Եվ պանի մտքով սանցել է, եթե 400 միլիոնը մնա Հայաստանում, հետա գումարի հաշվին նորը ատոմայական է կկարուսվի և բազմատիվ այլ հարցեր է կլուզվի։ Իմ առաջարկի ընդունման դեպքում այստեղ 400 միլիոն դոլարը Հայաստանից դուրս չի գա։ Եվ այսպես գյումրեցի հայ ինժեներ Մամիկոն Ստեփանյանը բարձրաձայն ասում է այն, ինչ գիտեն համարյա բոլորը, բայց խուսափում են ասել, արքան մերկ է։ Գազը, որը մենք ռուս արքայի գնով 400 միլիոն դոլարով գնում ենք այսօր Ռուսաստանից, մենք կարող ենք 10 անգամ էժան մեր արտադրվող խոսանքի տեսքով փոխանակել հարևան Իրանի հետ։ Ընդ որում ոչ խողովակաշար, ոչ հրազդանի ջեք իրանցիները չեն պահանջում որպես փոխհատուցում անհայտ պարտքի դիմաց։ Ընդհակառակը, իրենք առաջարկում էին տարիներ շարունակ, որ և խողովակաշարը, և հրազդանի ջեկը գործարքի ավարտից հետո մնան որպես Հայաստանի Հանրապետության սեփականություն։ Միգուցե այն պատճառով, որ Իրանը շահագրգռված է իր սահմանին ունենալ անկախ և ուժեղ Հայաստան, Արցախով հանդերձ, իսկ այն մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը մեծահոգաբար խլեց Հայաստանից մեր ողջ էներգետիկ համակարգը,
ազգային արդյունաբերության առանցքը։ Դրա պատճառների մասին պետք է հարցնել ոչ թե ռուս արքային, այլ մեկ այլ արքային, որը, ինչպես այսօր գիտի ցանկացած հայ երեխան, մերկ է։